Հաստագրման փուլը հիմնականում կարելի ավարտված է Լոռիի գյուղականների մասով, քանի որ Շիրակից են խոսում, Շիրակից ավելի մեր տվյալները ավելի վաղ և ավելի հստակ են։ Պետք է ասեմ, որ Շիրակի մարզով մենք ունենք 3500-ից ավելի ոչ հիմնական շինությունների մասին տեղեկություն։ Բալել է Թոմիկը, թե հեռուստատեսությամբ է բանով է ցույց տվեցին, ու այդ մարդիկ քոչել են, հիմա ստեղ չեն։ Այս վիճակից ելնելով շատ մարդ կուզե հետ վերադառնա, ոչ հաշվառում ունեն, ոչ բան, այդ տիպի մարդկանց հարցը ինչ պետք է լինի։ Եթե Գյումրու քաղաքացի եք եւ անօտեւան եք, դուք պետք է հաշվարվեք Գյումրու քաղաքապետարանում, եւ քաղաքապետարանը այդ աշխատանքը կատարել է անցած տարվա վերջին, եւ հերցարձակները տվել է մեզ, մենք ուղարկել ենք նախարարություն, եւ դրանց վերաբերյալ նույնպես պետք է ինչ-որ որոշում կայացվի կառավարության կողմից։ Դուք պետք է որ լինեիք այդ ցուցակում։ Ուզեի մանայ կոնկրետ ինչ-որ ծրագիր կա, երբ որ հարցը ինչ ժամանակահատվածում հնարավոր է լուծել։ 2019-ի բյուջեն, երբ որ կառավարությունը որոշում կկայացնի ինչ ուղղությամբ փոխել, միգուցե այս տարվա բյուջեից արդեն։ Կա 560 միլիոն 2019 թվականի համար, այդ նույն գումարը կա, առաջին տարվանը փաստորեն ձեր ասածով տրվեց Լոռու մարզին, երկրորդ տարվան դեռևս բաշխված չի, կառավարության համապատասխան որոշումը չկա։ Այդ գումարը գոնե 100 միլիոն տան Շիրակի մարզին, դա 3 անօթևան կամ 2-3 համայնք ընկերեն, գոնե ստեղը ստարտ լիներ։ Ես հիմա այո, անդրադառնում եմ։ Մենակ չասեք, որ այդտեղ կիսակառույցներ, 44 կիսակառույցներ։ Հա, գոնե շարժը Երևան։ Ճիշտ ասած, ես այդքան էլ մեծ հույս չունեմ, որ մեզ այդտեղից բաժին կասնի, ամենայն դեպքում մենք պայքարել ենք, որպեսզի դրանից որոշ մաս տրամադրեն Լոռու Շիրակի մարզին։ Խոսքը 88 վթարային շենքերի մասին է, կառավարությունը, մարզպետարանը, քաղաքապետարանը ինչ ծրագրեր ունեն այդ շենքերի հետ կապված, որտեվ այդ խնդիրը լուծվել չի կարող առանց միջամտության։ Կառավարությունը մեզանից ուզել է 4-րդ աստիճանի վտարանություն ունեցող շենքերի ցանկը, այո։ Մենք հիմա դրա վրա ենք աշխատում, Գյումրու քաղաքապետարանը մեզ ներկայացրեց, որ շենքեր չունի 4-րդ աստիճանի, բայց բնական է մենք դրան չհավատացինք, որովհետև գիտենք, որ կան Գյումրիում նման շենքեր, եւ այսօր մինչեւ օրվա վերջ մենք այդ ցանկն էլ կունենանք եւ կուղարկենք կառավարություն, հույս ունենք, որ այն երրորդ աստիճանը հասկացանք, շատ է ծավալը, մեծ է, մեծ գումարներ են պետք եւ այլն, գոնե այս 4-րդ աստիճանի շենքերի վերաբերյալ ինչ որ տեղաշարժ կլինի եւ ինչ որ բան ակնկալիք կա։